Ինչպես եւ խոստացել էինք, վերադարձանք եւ կրկին շարունակում ենք թեման բժշկության ոլորտում, ավելացող ամենօրյա սթրեսը ուղղակիորեն ազդում է մեր առողջության վրա, որի հետևանքները ամիսներ անց ավելի նկատելի են լինում։ Ծանր հետևանքներից խուսափելու համար, անկախ ամեն ինչից, պետք է հիշել առողջությունը ամենակարևորն է։ Առողջության պահպանման եւ հիվանդությունների կանխարգելման մասին այսօր խոսելու ենք մեր հյուրերի հետ, որոնք մեր տաղավարում են արդեն։ Հիմա բժշկական կենտրոնի տնօրեն, հոդաբան Քրիստինե Մարտոյանը եւ կինեզոթերապիստ Արամ Պետրոսյանը մեզ մոտ են արդեն բարև ձեզ։ Իհարկե առողջությանը պետք է միշտ հետևել, պետք է կանխարգելել, այլ ոչ թե հետո զբաղվել բուժմամբ, բայց ամեն դեպքում հանդիպում են խնդիրներ, որոնց շրջանցել պարզապես հնարավոր չէ, երբեմն լինում է, որ դանակը հասնում է ոսկորին, նոր են դիմում մասնագետների։ Այս բան եկեք խոսենք ծնկան հոդերի, առհասարակ հոդերի հետ կապված խնդիրների մասին, որտեղ այս շրջանում շատ է շատացել, հատկապես ասում են COVID-ից հետո ինչ որ հոդային խնդիրներ են լինում եւ այլ եւ այլ։ Սկսենք ծնկան հոդերից, ում ինչտեղը ցավում է դրանից է սկսում։ Սիրով, շնորհակալ ենք հյուր հրավիրելու համար, այսօր կխոսեմ օստեոարտրիտների, նրանց կլինիկական նշանների, բարդությունների եւ ներհոդային բուժման մեթոդների մասին։ Օստեոարտրիտը ինչ է իրանից ներկայացնում, ցույց տանք ծնկան հոդերի նկարով։ Նախ հոդը ծնկան հոդը ինքն իրանով բարդ հոդ է, կազմված է ազդրի ոսկրից, ոլոքից եւ ծնկոսկրից։ Օստեոարտրիտների դեպքում դա դեֆորմացնող դեգեներատիվ բնույթի հիվանդություն է, որի ժամանակ ախտահարվում է հոդին պատկանող բոլոր հյուսվածքները՝ ոսկրային հյուսվածք, աճառային հյուսվածք, մահիկները, մենիսկները եւ շուրջ հոդային կապանները։ Մենք տեսնում ենք արդեն աճառների քայքայման աստիճանը, այսինքն օստեոարտրոզ, օստեոարտրիտ կամ օստեոխոնդրոզ, բոլոր հոդերը խոշոր եւ մանր կազմված են ոսկրային հյուսվածքից եւ աճառային հյուսվածքից։ Օստեոարտրիտների դեպքում տեղի է ունենում աճառային հյուսվածքի քայքայում։ Այստեղ տեսնում ենք առաջի աստիճանը օստեոարտրիտի, որտեղ մի փոքր տեսնում ենք աճառային հյուսվածքի քայքայում, բայց ոսկրային հյուսվածքների եւ հոդաճեղքի նեղացում կամ բարդություններ կամ մաշվածություն չենք նկատում։ Երկրորդ աստիճանի դեպքում արդեն տեսնում ենք սկսվող օստեոֆիտները, դրանք ոսկրային ելուստներ են, որոնք ավելի արտահայտված են երրորդ աստիճանի դեպքում։ Այս դեպքում արդեն տեղի է ունենում աճառային արդեն հոդաճեղքի նեղացում։ Սովորաբար հոդը պետք է ունենա հոդաճեղք, որպեսզի նա աշխատի։ Ժամանակի հետ այն տեղի ունեն հոդաճեղքի նեղացում, առաջի, երկրորդ, երրորդ աստիճանի, որի դեպքում արդեն հոդաճեղքը նեղանալով բերում է քրոնիկ մենիսկոպաթիայի, որը արդեն բերում է ցավի առաջացման։ Քրոնիկ ցավը արդեն առաջանում է քրոնիկ մենիսցիտների եւ բարձի թող բարդացված դեպքերում։ Ներհոդային բուժում կա այս ամեն ինչին, թե վիրահատական միջամտություն պիտի լինի, թե ուղղակի պիտի չհասցնենք այս վիճակին։ Իհարկե, այդ ամենացանկալի մեթոդը, որպեսզի չհասցնենք երրորդ աստիճան կամ չորրորդ աստիճան, որը արդեն միայն վիրաբուժական մեթոդով է դրա հարցի լուծումը կատարվում, իսկ եթե մենք գործ ունենք առաջին, երկրորդ կամ սկսվող երրորդ աստիճանի դեպքում, իմա բժշկական կենտրոնում կատարվում են ներհոդային ներարկումներ։ Ներհոդային ներարկումները տարբեր են։ Եթե մենք ունենք ուղղակի օստեոարտրոզ, սկսվող նշաններն են, եւ հիվանդը դիմել է ժամանակին չունի այլ ուղեկցող հիվանդություններ, կատարվում է PRP թերապիա։ Դա ցույց տամ մեր ունկնդիրներին, դա այս դեղին շիճուկն է, դա հիվանդի սեփական այրան պլազման է։ Ինչ է իրենից ներկայացնում սա։ Վերցվում է հիվանդի սեփական այրունը, ցենտրիֆուգում է կատարվում, առանձնացվում է պլազման տրոմբոցիտներով հարստացված եւ ներարկվում է հոդաճեղք։ Ինչ ազդեցություն ունի այս մեթոդը։ Այն ունի հակաբորբոքային, ցավազրկող ազդեցություն, լավացնում է այ հոդաճառների ռեգեներացիան, սնուցում է հոդաշապիկները, աճառային հյուսվածքը, չի անդրադառնում ստամոք սաղեքային տրակտի վրա, հիպոալերգեն է, որտեղ հիվանդի սեփականն է վերցվում եւ որպես դառնում է սինովյալ հեղուկ իր մոտ կազմությամբ, ներարկվում է հոդի խոռոչ, կարգավորվում է սինովյալ հեղուկի քանակը, նվազեցնում է ցավային սիմպտոմատիկան եւ լավացնում է շարժողականությունը։ Ստացվում է, որ հակացություն չկա։ Գրեթե չկա։ Բացառությամբ ինֆեկցիոն հիվանդությունները, ուռուցքային հիվանդությունները եւ այլ պաթոլոգիաները։ Հղիություն, հետծննդաբերական շրջան։ Հղիներով բնականաբար չենք զբաղվում այդ դեպքում, գինեկոլոգներն են զբաղվում, բայց եթե արդեն հղիությունից հետո կա խնդիրներ հետծննդաբերական շրջանում, գինեկոլոգի եւ այլն չէ կարող են առաջանալ խնդիրներ դրանից հետո։ Շատ լավ հարց տվեցիք քաշի տատանումը։ Մենք խոսեցինք բուժման մեթոդների մասին, բայց ասեմ, որ օստեոարտրիտների դեպքում համար 1 թշնամին հանդիսանում է քաշը, ճարպակալումը։ Եթե հիվանդը ինքը չի ուզում իրեն օգնել, մենք գրեթե չենք կարող իրեն օգնել։
Այստեղ կարիք է լինում մի քանի մասնագետների խորհրդատվություն։ Ճարպակալումը գիտենք, որ կարող է առաջանալ վահանաձև գեղձի տարբեր հիվանդությունների դեպքում, որը շատ մեծ տարածում ունի, գիտեք, Հայաստանի պայմաններում։ Իմաբժշկական կենտրոնում կատարվում է վահանաձև գեղձի անվճար ուլտրաձայնային հետազոտություն, ինչպես նաև կատարվում է հանգույցների սոնոէլաստոգրաֆիա։ Սոնոէլաստոգրաֆիան ցույց է տալիս հանգույցների որակական բնույթը, այն ցուցված է եւ բարորակ եւ չարորակ հանգույցների դեպքում։ Ճարպակալումը ռիսկային է նաև սիրտանոթային հիվանդությունների դեպքում, գիտենք հետ կովիդյան պայմաններում ինչքան շատ տարածում ուներ տրոմբի զարգացումը եւ ինչքան մահերի պատճառ այն հանդիսացավ, ուստի ճարպակալումը ոչ միայն ռիսկային է օստեոարտրիտների, այլ նաև սիրտանոթային համակարգ, էնդոկրին հիվանդություններ, հիպերտոնիկ հիվանդություն, վարիկոզ հիվանդություններ, թռչող տրոմբը բարձրանալով վարիկոզ հիվանդության դեպքում կարող է բերել եւ տելլայի, այսինքն տրոմբոէմբոլիայի, եւ ինսուլտի, եւ ինֆարկտի։ Ուստի ճարպակալման դեպքում պետք է շատ ուշադիր լինել, որտեղ նա ռիսկային է համարվում բոլոր հիվանդությունների դեպքում։ Ուստի եթե հիվանդը դիմում է ճարպակալումով միայն օստեոարտրիտի դեպքում, նա չի սահմանափակվում միայն հոդաբանի խորհրդատվությամբ։ Նա անցնում է նաև եւ էնդոկրինոլոգի եւ սրտաբանի խորհրդատվություն։ Կոմպլեքս մոտեցում է հիվանդը։ Այո, կատարվում է պարտադիր հետազոտություններից է համարվում անոթների դուպլեքս հետազոտությունը եւ սրտի էխոսրտագրությունը, որը իմաբժշկական կենտրոնում գիտեք միանշանակ նա միշտ ակցիայի շրջանակներում է կատարվում, որովհետև կարիք է լինում մի հիվանդին մի քանի հետազոտություններ միաժամանակ կատարել։ Կատարվում է նաև այրան խտության որոշում, որը հոտ կովիդյան շրջանում շատ բարձր է գալիս թվերը եւ ռիսկային է տրոմբի առաջացման համար։ Կատարվում է հոդերի ուլտրաձայնային հետազոտություն, նոր որոշվում է բուժման որ մեթոդն է ավելի արդյունավետ լինելու տվյալ անձին, այո։ Հասկանալի է։ Մենք իհարկե տեսնում ենք այնտեղ նաև ողնաշարիկով մեր ինչ-որ մեկին, հա, ինչ-որ մարդու ունի ողնաշար կամ ունեցել է ողնաշար, ճողվածքներ արդյոք առաջանում են ողնաշարում, հա, օստեոարտրիտի, չեմ հիշում ինչի, օստեոխոնդրոզի հետևանքով։ Իհարկե, աճառան սկավառակի ճողվածքները, դրանք դեգեներատիվ դիսկեր է, էլի հայերեն ասած, հասանելի լեզվով։ Դեգեներատիվ դիստրոֆիկ ախտարման հետևանքով առաջացած խնդիր, այսինքն սկզբում մենք ունենում ենք օստեոխոնդրոզ, բոլորին հայտնի զարգացման փուլերից, այսինքն 3-4 փուլերում արդեն այնտեղ առաջանում է նաև աճառան սկավառակի ճողվածքը եւ կախված թե որ սեգմենտում է տեղակայված ճողվածքը եւ որ ողերի արանքում է այն տեղակայված, ցավային սիմպտոմներ տարբեր է լինում, ավելի մանրամասն ողնաշարի վրա ցույց տանք։ Ես այնքան նիհար եմ, որ կարող է պարզապես կանգնել, կարող եք մի անգամից Տեսեք, եթե տեղակայումը ճողվածքի կամ օստեոխոնդրոզը տեղակայված ողնաշար պարանոցային հատվածում, այստեղ կարմիրով նշված է ուղեղասնուցող անոթները, շնորհակալություն։ Եվ երբ որ աճառային սկավառակը որոշակի ախտահարումներ ունենում, ապա ուղեղասնուցող անոթների պատերը սեղմվում են, հետևաբար կարող ենք նկատել նաև ճնշման տատանումներ, գլխացավեր, գլխապտույտներ, կարող է նաև տեսողությունը պահետակ վատ տեսնենք, այսինքն մշուշոտ կամ աղոտ տեսնենք, իհարկե պարանոցային շարժումների, գլխի շարժումների որոշակի սահմանափակում կարելի է նկատել, նաև ուսագոտու մկաններում լարվածություն, ուսերում հոգնածություն, ձեռքերում թմրածություն կարող ենք նկատել եւ իհարկե ու ցավ այդ ամեն ինչի հետ զուգահեռ ցավ շարժումների ժամանակ կամ առհասարակ այս սիմպտոմները համապատասխանում են ավելի երկար նստակյաց աշխատանք ունեցող կամ պասիվ ապրելակերպ ունեցող անձանց հետ եւ իհարկե ինչպես բժշկուհին նշեց ավել քաշը միշտ վնասում է ինչպես խոշոր հոդերը այնպես էլ ողնաշարի հոդերը դա մեծ ծանրաբեռնվածություն հանդիսանում ողնաշարի վրա եւ եթե դիտարկենք ճողվածքը կամ օստեոխոնդրոզը ողնաշարի կրծքային հատվածում ապա կարող են այստեղից ցավերը ճառագայթել դեպի կրծքավանդակի առաջնային պայտ, այսինքն շատերի մոտ տպավորություն են, թե սրտի շրջանում է, ծակոցների թիակի մոտ են ծակոցի նկատում, այրոցի նշաններ են նկատում, շատ հաճախ հենց պացիենտները ասում են, որ ուզում ենք մեկը սեղմի, տրորի հենց այդ թիակների մոտ եւ հանգստանում է Դա հենց կրծքային օստեոխոնդրոզի սիմպտոմներն են եւ իհարկե գոտկային հատվածում ճողվածքի դեպքում այստեղ մենք գոտկային հատվածում նույնիսկ ունենք պատկերված ճողվածք Երբ որ գոտկային հատվածից նյարդավորում են մեր կոնքի խոռոչի օրգանները եւ ստոնի վերջույթները, այդ իսկ պատճառով այստեղ սեղմելով երբ որ ճողվածքը սեղմում են նյարդար մատին,
ապա ցավային սիմպտոմները տարածում են դեպի կոնքի խոռոչ։ Նստաներվի հայերեն ասած Նստաներվը դա իշիատիկուս ներվն է, որը բաղկացած է գոտկային 5 նյարդարմատներից, այսինքն 5 նյարդարմատներ իջնելով կոնքի հատվածով տանձաձև մկանտակով ձևավորում են մի հաստ նյարդ, դա նստանյարդն է, եւ կապ չունի թե որ հատվածում են նյարդարմատը սեղմը, որ նյարդարմատն է սեղմը գոտկային հատվածի, ապա ցավը հենց նստանյարդի ցավն է նկատելի լինում։ Մենք զգում ենք այդ դիսկոմֆորտը շարժվելու ժամանակ նստել կանգնելու, դիրք փոխելու, քայլելու։ Դիրք փոխելու շատ հաճախ առավոտյան արթնանալուց ցավերով են արթնանում, մի փոքր քայլելուց հետո որոշակի մեղմացում է լինում, նոր կեսօրից հետո սկսում են նորից ցավային սիմպտոմները։ Նշեմ, որ խնդիրը քրոնիկական է, պետք է դրա համար ավելի շուտ կանխարգելել եւ բուժել խնդիրները, քանի որ խնդրի հետագա բարդեցումները կարող են բերել ընդհանուր միջև հաշմանդամության եւ շատ դիսկոմֆորտ է, օրինակ պացիենտներ կան, որ իրանք նշում են, որ մեր գոտկատեղում ցավ չունենք, ինչպես կարող է օրինակ թմրել ոտքերը կամ կոնքի խոռոչի օրգանների ցավերին նմանվող ցավ նկատենք, հատկապես կանայք, որոնց մոտ գոտկային հատվածի ճողվածների դեպքում ցավերը ճառագայթում են դեպի փոքր կոնք խոռոչ եւ նմանվում գինեկոլոգիական ցավերին կամ որը փաստորեն այդպես չի բացարձակ, այլ բան է։ Իհարկե, դա արդեն ստուգում ենք տարբերակիչ ախտորոշման մեթոդով, այսինքն կատարում ենք սոնոգրաֆիա, հարգեղած դեպքում կատարում ենք նաեւ գինեկոլոգի կոնսուլտացիա եւ արդեն տարբերակում ենք դա ողնաշարային ցավ է թե հենց կանացի օրգանների հետ կապված ցավ։ Ոչ վիրահատական միջամտությունը միշտ ավելի ցանկալի եւ հասարակության շրջանում արդյոք կան ոչ վիրահատական միջամտություններ այս խնդրի համար։ Այո, եւ արդյոք այն շիճուկները, որ վերցրեցին մեզնից, կարող են եւ այստեղ մեզնից քեզ ինչ շիճուկ են վերցրել։ Նկատում եմ Արյունն է, էլի։ Այս դերին իմաստն խոսքը։ Հենց դա ամենաարդյունավետ բուժման մեթոդն է։ Պատրոն այստեղ կարելի է կիրառել։ Ուղղակի տարբերություն հոդերի, այստեղ չենք ներարկում ողնաշարի մեջ, այլ ներարկում ենք ողնաշարի ցերում մկանների մեջ, սա համարվում է ողնաշարի դեպքում միջմկանային ներարկում, դա բավականին անվնաս, անվտանգ ներարկում, այսինքն ոչ մի կողմնակի ազդեցություն է։ Ցավը ասեղի ծակոսն ենք ուրիշ ցավային սիմպտոմ չի լինում, բայց ինքը ինքնին ցավ չունի։ Շատ լավ։ Այս դեպքում արդեն աճառային սկավառակներին հանդիսանում է սնուցում, դեպի վերականգնում ենք տանում, սա ոչ վիրահատական մեթոդներից ամենաարդյունավետն է կարելի ասել, բավականին երկար փորձ ունենք ներարկման, առաջիններից մեկը հենց իմաբժշկական կենտրոնն է եղել, որ կիրառել է PRP թերապիայի ներարկումները հենաշարժողական համակարգի հիվանդությունների դեպքում, ունենք բավականին լավ արդյունքներ, ունենք պացիենտներ, ում ճողվածները արդեն որոշակի փոքրացել են, այսինքն ահագին դեպի լավացում ենք նկատում, դա իհարկե շատ հազվադեպ եւ շատ բարդ պրոցես է, որ բուժումից հետո ճողվածքի չափսերը փոքրանում, որ առհասարակ խնդիրը քրոնիկական է եւ հնարավոր է նույնիսկ ճողվածքը մնա նույն դիրքում, ուղղակի ցավային սիմպտոմ չառաջանա, իսկ պլազմայի ներարկումները բավական արդյունավետ են եւ հնարավոր է նաեւ աճառային սկավառակի ճողվածքի չափսերի փոքրացում, նաեւ իհարկե կներեք կինեզոթերապիա են կատարում, այսինքն բուժական ֆիզկուլտուրա, մանուալ թերապիա, խնդիրներ կան, որոնց դեպքում նույնիսկ մերսումն է ցուցված եւ բավականին արդյունավետ, այդ բոլորը հենց կատարում ենք իմաբժշկական կենտրոնում։ Հենց դա էի ուզում հարցնել, ինչքան ժամանակ ներարկումից հետո, ինչքան ժամանակ հետո է սկսում ազդել, հա, դրական ընթացքը, երբ ֆանից սկսած է հիվանդը սկսում գրանցել եւ որքան երկար է տևում, քան ինչ հաճախականությամբ է պետք կրկնել, մեկ ներարկում թե մի քանի, այս մասին էլ եթե կարելի է։ Եթե ողնաշարը դա արդեն որոշում է նեղ մասնագետը, լինում է, որ 3 օրը մեկ կամ 2 օրը մեկ 5 ներարկումով, իսկ ծնկան հոդերի դեպքում կատարվում է 3 ներարկում 10 օրը մեկ անգամ, դա հիմնականում 1 տարվա կուրսի համար է նախատեսված։ Իհարկե, իմաբժշկական կենտրոնում ոչ միայն PRP թերապիան է կատարվում ներհոդային, լինում է, որ գալիս են բարձիթող դեպքեր, որտեղ առկա է նաև բորբոքային հեղուկի առկայությունը։ Հոդը լինում է կարմրած, այտուցված, շարժումները լրիվ սահմանափակ, մկանային կարկամվածությամբ, եւ այդ դեպքում ուլտրաձայնային հետազոտության ժամանակ սոնոգրաֆիայի դեպքում նկատվում է բորբոքային հեղուկի առկայությունը։ Այդ դեպքում միանշանակ, եթե լինում է մոտ 30-ից ավելի լինում է 50 միլ, 100 միլ, նայած թե ինչ բարձիթող է, ինչքան է հարմարվել հիվանդը իր խնդրի հետ, կատարվում է իհարկե հորմոնի ներարկում։ Դա կոչվում է դա որոշում է արդեն բժիշկը, գլյուկոկորտիկոստերոիդների ներարկումն է կատարվում, այդ ներարկումը կատարվում է միմիայն սոնոգրաֆիկ հետազոտության ներքո, սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ, որպեսզի լինի ճիշտ տեղակայումը տեղի ունենում հեղուկի հեռացում եւ հակաբորբոքային
գլյուկոկորտիկոստերոիդի ներարկում, որը բերում է միանգամից ցավի նվազման եւ շարժումների լավացման։ Եթե ունենք բորբոքային հեղուկ, իհարկե այդ ժամանակ չի կատարվում ոչ հիալուրոնաթթվի, ոչ PRP թերապիայի ներարկումը։ Խոսքը գնում է բարձիթող դեպքերի մասին, որտեղ լինում է նաև Բեյկերի կիստաներ, լինում է նրանց պատրվածքը քաշի հետևանքով, լինում է որ ցավի հետ երկար ժամանակ հարմարվում են եւ դա բերում է նման բարդությունների։ Մյուս ներարկումը, մյուսը հիալուրոնաթթուն է, որը հանդիսանում է որպես աճառային հյուսվածքին փոխարինող պրոթեզ, նա էլ հոդին ծանոթ հյուսվածք է, դա էլ է կատարվում հոդի խոռոչ, կախված խնդրից, կախված աստիճանից։ Եվ այստեղ էլ մյուս երկու դեպքերում էլ որ նոր հիալուրոնաթթվին հիմնականում վերցնում ենք խիտ մածուծիկությամբ, որը ներարկում է տարեկան 1 անգամ, PRP-ն կատարվում է 10 օրը 1-3 ներարկում, 1 տարվա համար, իսկ գլյուկոկորտիկոստերոիդները իրանք այդքան էլ հաճելի ներարկումներ չեն, որովհետև նրանք կարող են էլ ավելի բերել աճառային հյուսվածքի քայքայմանը, եթե հիպերտոնիկ հիվանդ է կարող է բերել ճնշման բարձրացմանը, եթե դիաբետ ունի, ապա գլյուկոզայի մակարդակի բարձրացմանը։ Ուստի ցանկալի է գլյուկոկորտիկոստերոիդների ներարկումը տարեկան 3 անգամ, որպեսզի էլ ավել չվնասենք մյուս օրգան համակարգերին, քանի որ սա ընդհանուր հիվանդություն է եւ շատ կարեւոր են մնացած ուղեկցող հիվանդությունները։ Մենք իհարկե խոսեցինք ոչ վիրահատական միջամտությունների մասին, որոնք որ իհարկե ամենակարևորն են, բայց նաև դուք խոսում եք քիչ առաջ թմրատության մասին, ես հիմա հասկացա, որ թմրատություն որ հատվածում, վերջույթներում պիտի լինի թմրատություն, որ մենք հասկանանք, որ ունենք այդ ճողվածքների եւ այլնի խնդիրը, թե հենց ուսեր մեջ այդ հատվածում է, կոնքի հատվածում որտեղ։ Առհասարակ կախված թե որ նյարդարմատն է սեղմում, այսինքն որտեղից է նյարդավորվում, եթե պարոնոցային հատվածից նյարդարվում են մեր վերին վերջույթները, ձեռքերը, իսկ գոտկային հատվածից մեր ստորին վերջույթները եւ այդ հատվածում կարող է առաջանալ նաեւ թմրածության նշաններ։ Իհարկե թմրածությունը կարող է կապված լինել նաեւ պերիֆերիկ նյարդային համակարգեր կամ կարպալ-տունելային սինդրոմի հետ կարող է իսկ եթե հայել եւ հասանելի որն է դա ինչ ենք մենք դա պերիֆերիկ նյարդային համակարգը դա ծայրամասային նյարդային համակարգն է, այսինքն մեր մատերը կարող են ծակծկել, թմրել, ձեռքը որոշակ մի դիրքում շատ կարճ ժամանակ պահելուց շատ արագ թմրում է ձեռքը, ոտքերի դեպքում բամբեկավ ոտքի տպավորություն, այսինքն քայլելուց կարող են քայլում տպավորության, թե մի ոտքը ավելի բարձր է, քան թե մյուսը, մի քիչ քայլելուց արդեն կարգավորվում է։ Նման դեպքերում կատարում ենք էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, դա կատարում է մեր նյարդաբանը։ Ստուգում ենք ծայրամասային նյարդերը, տեսնենք ինչպիսի ախտահարումներ կան, արդյոք այդ ախտահարումները գալիս են միայն ողնաշարի խնդիրների հետևանքով, թե այլ խնդիրների հետևանքով է գալի, դա նույնպես ողնաշարի հիվանդությունների դեպքում տարբերակիչ ախտորոշման մեթոդ է, կամ հատկապես այն մարդիկ, ովքեր համակարգչի առջև շատ են նստում եւ մկնիկից շատ են օգտվում, ապա կարպալ-տունելային համախտանիշը, այսինքն այս հատվածում նյարդային խուրձ է անցնում եւ այդ տրավմայի է ենթարկում անդադ միտեղի հենվելուց եւ շատ հաճախ լինում են բավականին ուժեղ ցավային սիմպտոմներ եւ այդ դեպքում կատարում ենք էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, ստանում ենք համապատասխան ինֆորմացիան, թե ինչ ախտահարում կա այդ տեղում եւ ստանում արդեն պացիենտը համապատասխան։ Իսկ կա որոշակի այսպես թերապիա միջև ձեզ հասնել, որպեսզի մարդը վեր կանա որոշակի ինչ-որ վարժություններ անի, շատերը ասում են պետք է կախվել, որպեսզի այդ ամեն ինչը կախվելը ընդհանրապես ճիշտ է նման դեպքում։ Առհասարակ, եթե ունենք մենք առողջ ողնաշար, շատ ճիշտ է, որ մենք մարզվենք, ցանկացած սպորտով զբաղվենք եւ մեզ ակտիվ պահենք, որպեսզի չախտարվի մեր աճառները։ Սպորտ, բար, լոգ, հա, այսպես ակտիվություն։ Ամեն դեպքում ճիշտ կլինի նեղ մասնագետի կողմից դա ասվի, որովհետեւ շատ մարդիկ իրենք ինքնուրույն կարող է գնան որևիցե սպորտի, որ ավելի խանգարի, բայց ավելի բարդացնի եղած խնդիր, իրենք ուզենան ցավը հաղթարելով անել այդ վարժությունը, բայց բերի ավելի բարդության։ Դրա համար ավելի լավ է անցնել խորհրդատվություն, անցնել համապատասխան հետազոտություն եւ նեղ մասնագետը բացի այն, որ կարող է նշանակել համապատասխան բուժում, խորհուրդներ տալ ինչ բուժական ֆիզկուլտուրա է անհրաժեշտ տվյալ անձին, տվյալ մարդուն։ Շատ լավ։ Որտեվ կներեք, լինում է օրինակ օստեոխոնդրոզների եւ օստեոարտրիտների դեպքում ցավային սիմպտոմատիկան կարող է շատ վաղ շրջանում զգան, բայց որևիցե ուշադրություն չդարձնեն, կապեն որևիցե ֆիզիկական ծանրաբեռնվածության հետ։
Եվ որոշ ժամանակ հետո, եթե այն ցավը լինում էր միայն ֆիզիկական ծանրաբեռնվածության ժամանակ, ցավը արդեն լինում է նաև հանգստի ժամանակ։ Առավոտյան հիվանդների մոտ լինում է կարկամվածության մինչև 30 րոպե, բորբոքային արտրոպաթիաների դեպքում լինում է 30 րոպե եւ ավել։ Ցավ կարող է բերել հիվանդների լրիվ շարժումների սահմանափակման, ինքնասպասարկումն է վատանում, այո։ Սպասում ենք այն ամենադժվար պահին, որ այլևս դրա հետ չի կարելի ապրել, խնդրի հետ նոր ենք դիմում մասնագետին, պետք է սկզբի դրվագների դեպքում դիմել նեղ մասնագետներին եւ անցնել համապատասխան հետազոտությունները եւ որոշել ներարկումներով լուծել ամբողջ խնդիրը։ Եվ ամենավերջում, եթե կարելի է ամփոփելով եւս մեկ անգամ հիշեցրեք ակցիաները, որ այսօր ու այս պահին գործում են։ Այո, կուզենամ բոլորի ուշադրությունը գրավել այն խնդիրներին, որը կապված է սիրտ-անոթային համակարգի հետ, որտեղ հետ կովիդյան շրջաններում մենք բոլորս ականատես եղանք բավականին մեր մոտ հարազատների խնդիրներին մահվան ելքով։ Ուստի խորհուրդ եմ տալիս անցնել էխոսրտագրություն, անոթների դուպլեքս հետազոտություն եւ այրան խտության որոշում։ Հիմա բժշկական կենտրոնում Վահանաձև գեղձի ուլտրաձայնային հետազոտությունը կատարվում է անվճար, իսկ սրտի էխոգրաֆիան եւ դուպլեքս հետազոտությունը յուրաքանչյուրը 7000 դրամ։ Կարող են զանգահարել 50 80 50 հեռախոսահամարով գրանցվել։ Հեռախոսահամարներն ու հասցեն տեսնում ենք էկրաններին նաեւ եւ լինեն առողջ լինեն առողջ։ Իսկ մեզ մնում է հիշեցնել, որ մեր հյուրերն են իմա բժշկական կենտրոնի տնօրեն Քրիստինե Մարտիրոսյանը եւ Մարտոյանը ներողություն եւ կինեզոթերապիստ, ճիշտ ասացի, Արամ Պետրոսյանը։ Շնորհակալություն զրույցի համար, առողջություն բոլորիս, մեզ մոտ այս պահին գովազդ է։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյթինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։